Ինչ են եթե մեկ օր օրուկես հաշվեն, իմ երեխի վրեն տարուկես կազդի եւ նրանից հետո վաղաժամկետով իմ երեխեն դուրս կգա։ Քանի տարի նա պետք է կալանա, քանի տարի է նա դա տապարտ։ Իսկ հիմա կարողա կարողա հիմա չազդի իրան վրեն վաղաժամկետը, իսկ որ մի տարուկես թափեն կազդի, շատ լավ կազդի։ Որ դուք մերժում եք, կամ դուք ինչ էիք որ չեն գնա այնքան ժամանակ, միջև Արտակ Զեյնալյանը գա, մյդ ինքնա արդարադատության նախա, իրանից ենք սպասում արդարություն։ Արտակ Զեյնալյանը էստեղ։ Մի կամերում։ Այսինքն հիմա որ դեա, կճշտենք ընդեղ կգնանք, կամ ամեն օր կգանք։ Ինչ կասեք ձեր պահանջը որ պահանջը օրը օրուկես համաներում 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 արի ձեր պարոն Զեյնալյանը այո համամիտ է նույն նախկին ռեժիմի համաներումը ավելի լավ համաներում է քան սա բոլոր կառավարները ես նորից եմ կրկնում նրանք բոլորը պոտենցիալ հանցագործներ չեն եւ նա ասում է պետք է անհատական ուսումնասիրենք ով ինչա ոնց է ինչի ոնց կարա ուսումնասիրի ասենք հանցագործ են եւ վերջը պես ամենաբարձր սրոկ տվածներին այսպես ասեմ նրանց համաներում թողտա որ հասկանա նրանք արդեն ամեն ինչ գացել են երեք Շամշյանը ասում է գողությունները շատացիլա բոլորը համաներումով դուրս է գազնել բա դե տեսնում եք որովհետև 4 տարի դատվածներին ազատեց ու բաց թողեց գիտեք համաներումը որնա մանավանդ այս վիճակին որ այ բարձր սրոկները որոնք արդեն տարիներ շարունակ զգացել են նրանց թող ազատության լույս տա կամ իս օր օր ու կեսը 5 դրանց ովքեր արդեն կրկնակի հանցագործներ են դարձը ովքեր առաջինից դատվածությունից դատել են ահավոր դարին է 5 տարի շարունակվելա 5 տարի հետո նոր հաստատակամ ա եղել նոր դատել են այդ 5 տարին գոնե օր ու կեսը համաներում չազդեց գոնե այդ օր ու կեսը ազդի նրանց վրա գոնե այդտեղից ինչ որ մի բան կործանում են լրիվ ինչ գիտեք ասին իմս ինչ գիտեք ինչի մարդ Ոչ ընտանիք ունի, ոչ ստեղծում է, ինչ կյանքը վերանում է, մարդասպան են եղել։ Հետո տեսեք, երեխեք։ Քանի տարի դեռևս նա պետք է կալանավայրում մնա։ Քանի տարի ձեր ազգականն է որդին ով է։ Տարի նստած է, 6 տարի։ Քանի տարի էլ դեռ պետք է։ Դեռ 10 տարի ունի նստելու, բայց ինչի համար։ Քննիչը դարավ դատախազ, քննիչը թե այդ ոնց դարավ դատախազ չհասկացա, տեսան ոչինչ չեն կարողում բանդա դրեցին։ Ու այդ տարիները տվեցին։ Իսկ այս Զեյնալյանը նույն նախկի ռեժիմի շարունակողն է։ Սա ոչ մի բան չի անում կալանավորներին։ Ոչ մի բան համաներում։ Հեղափոխություն կատարվի երկրում։ Բոլորը հույսով սպասում են։ Կալանավորը թեկուզ մի տարի սպասում է, մի լույս կբացվի։ Ինչ է սա համաներում է։ Խայտառակություններ։